Ήρθε να περίμενα πριν σε δω κατά λάθος ασάνταρτερη. Δεν αφήνω να δω να μάθω αυτό. Πιστεύω ότι αγαπητοί ασάνταρτερη ατάρτερη. Όχι και με αν δεν θα την δω να μάθω αυτό, αλλά είναι τάνος άρμα. Եվ ինժեներական առումով կահավորման և անվտանգության ապահովման լրացուցիչ մեխանիզմներ մենք միջոցներ ենք կիրառել և վարձարացրել դրանց արդյունավետությունը և կենցաղային պայմանների բոլոր առումներով իհարկե առաջերեցին մենք տեսակետարման համակարգով մենք բացառել ենք կարելի ասել մինիմում ենք հասցրել մարդու գործոնը հիմնականում մենք աշխատել ենք որպեսզի տեխնիկական միջոցներով հատկապես սահմանափակ տեսանելիության պայմաններում լինի գիշեր, լինի մառախուղ և այլ և այլ։ Այդ առումով վերելուցան վերահսկելի է առաջնային գիծան։ Նա օգտվելով վերահսկելի է։ Ինչ վերաբերում է Թալիշեցիների անվտանգության երաշխիքները։ Դա երբ որ պաշտպանության բանակը գտնվում է մեր հյուսային հատվածում, դա հենց ամենից բարձր մակարդակի երաշխիքն է և անվտանգության ապահովումն է, որ մենք իրականացնում ենք այդ գործությամբ։ Դրանտեղ ինքնապաշտպանական ժողկատեղ Թալիշում ձևավորված չի։ Դրանք զինծառայողները ովքեր որ մեր այդ ուղղությամբ մեր զորամասի զինծառայողներն են և ինչպես մյուսները նույնպես էլ իրենք իրականացնում են մարտական հետապահություն և ծառայություն առաջնային գծում։ Ասինքն ինքնապաշտպանական ժողկատեղ չկան, վաղուց 92 թվականից հետո ինքնապաշտպանական ժողկատեղ չկան։